Հիմքը այս կալանքի որոշման։ Որոշումը 1 ժամից կտրամադրվի մեզ։ Որոշման հիմքը չեմ կարող ասել, ամեն դեպքում նայեք ասեմ 18 տարեկան լուրջ առողջական խնդիրներ, միջին ծանրությունով մեղադրանք, այս ամենը ինձ հիմք էր տալիս ենթադրելու, որ չի կարող լինել այն աբսուրդը, ինչը որ հիմա տեղի ունեցավ։ Հիմա որոշման հիմնավորումները չեմ էլ կարծում, որևէ բան չեմ էլ ակնկալում, որ այդ որոշման մեջ պետքա լինի, բնականաբար լինելու է այն միջնորդության արտատպումը, ինչ միջնորդություն, որ վարույթն իրականացնող մարմինը արդեն իսկ ներկայացրել է։ Շինելբակյան Դավիթը բուժօգնության կարիք ունի եւ կարծես հրաժարվել է, հա, որևէ առաջին բուժօգնությունից ինչ կարող է։ Դավիթը մշտապես ունի բուժօգնության կարիք, ձերբակալման այդ վայրում ուղղակի պատացել էր, առաջարկել էին հոսպիտալացնել, հոսպիտալացումից էր նա հրաժարվել, քանի որ վիճակը մի քիչ բարելավել էր։ Իսկ այս պահի դրությամբ հիմա չգիտեմ արդեն Դավիթը ասեց իմ հետ ինչ է կատարվում, ուր են տանում, միակ հարցը, որ ինձ Դավիթը տվել է, ես դպրոցս ավարտելու հնարավորություն ունենալու եմ, թե ոչ։ Որի պատասխանը ես չունեմ եւ որի պատասխանը ակնկալում եմ եւ դատարանից եւ քննչական մարմիններից եւ ընդհանրապես այս հասարակությունից, ովքեր որ այս երեխեքի ճակատագրի խեղման գործում մեծ լումա ունեցան հասարակության որոշ ներկայացուցիչներից։ Ներողություն միգուցե մի քիչ էմոցիոնալ է, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այն ինչը որ հիմա կատարվեց, ինչը որ ես ապրում եմ, խոսքերով չեմ կարող նկարագրել, իսկ իրավական առումով կարող եմ ասել 1 ժամից կլինի որոշումը, իհարկե որոշումը կբողոքարկենք, բայց դե այս դատարանից ինչ ակնկալեցինք, որ մյուս դատարանից ինչ ակնկալենք, այսօրվա մեր դատական համակարգը բոլորիս է ծանոթ։ Տիկին Էլբագյան, առողջությունը ոնց է ապահովվելու կալանավայրում։ Ես չգիտեմ, ես ընդհանրապես չգիտեմ ոնց կարող են այդ երեխու առողջությունը այնտեղ ապահովել, որտեղ Դավիթի առողջությունը սորական անգամ հիվանդանոցային պայմաններում է դժվար ապահովել։ Ինքը հատուկ ամեն ինչ ունի այնպիսի ալերգիա դեղերից, սնունդից, ամեն ինչից ալերգիա ունի, ինքը թե սնվում է հատուկ սննդակարգով, ստանում է հատուկ բժշկական օգնություն։ Ես չգիտեմ ոնց են ապահովելու։ Աստված մի առասցե, չեմ էլ ուզում պատկերացնեմ, թե ինչ կարա լինի։ Մի հատ վատ նախադեպ արդեն ունեցել ենք։ Աստված մի առասցե։ Էլ չխոսեմ։ Խափանման միջոց կալանքը տնային կալանքի փոխելու միջնորդություն երբ կարող եք դուք։ Մենք արդեն իսկ ներկայացրել էինք դատարանին։ Մենք դատարանին անկախ այն հանգամանքից, որ գտնում էինք հիմնավոր կասկածը առկա չէ, մենք միջնորդել էինք, որպեսզի համակցված խափանման միջոցներ տնային կալանք, բացակայելու, արգել, գրավ, բոլոր հնարավոր խափանման միջոցները։ Մենք դրան էլ էինք պատրաստ։ Մայրն էլ էր դրան պատրաստ, գրել էր, խնդրում էր, աղաչում էր, ասում էր երեխուս մենակ իմ մոտ թողեք, թող դատավարությունը գնա։ Մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Էլբագյան, բայց քննիչ ինչ ասում, եթե օրինակ դինես տնային կալանքի տակ, ինչպես կողքին մոտեն, որ գործումներ աշխատում։ Քննիչ այնքան բան էր ասում, որ ես մտածում էի արդյոք ես այդ դեպքի կամ այս Դավիթ Մինասյանի մասին է, թե ընդհանրապես մենք լրիվ ուրիշ թեմայի մեջ ենք հայտնվել։ Կարող եք նշել։ Քննչական խումբ այնքան բավականին կայ։ Քննչական խումբ։ Դե բոլորն էլ ակտիվ էին, երեքն էլ։ Այնպես չի, որ իրանց ակտիվությունը կամ պասիվությունը ինչ-որ բան էր փոխելու։ Էլբագյան, իսկ այսօրվա խոզարկության արդյունքում ինչ-որ բան գտնենք։ Ինչ էին փնտրում նախ որոշման մեջ, ինչ էր դրված։ Եվ նպատակը ո՞րն էր, եթե ձերբակալման այդ գիշեր ոչ շիշեին գտել, մի հատ էլ այսօր էր ներկայացնում։ Նպատակը, չգիտեմ նպատակը ո՞րն էր, փնտրում էին էլի հեռախոսներ, այլ առարկաներ, որոնք կարողա, չգիտեմ, այդ ենթադրյալ դեպքի հետ որևէ առնչություն ունենային, ամեն ինչ փնտրում էին։ Հեռախոս։ Կանեի։ Այո։ Այսինքն իրենք կարծում են, որ դա նախապես պլանավորված գործողություն է։ Իհարկե, իրենց մեղադրանքը հենց դրա մասին էլ խոսում է։ Որտեղ է պլանավորվել ըստ իրենց։ Չկա, իրենք չեմ կարող նախաքննական գաղտնիք բացահայտել, շատ կուզեի, որ հենց այդ որոշումները կարդայեք, պետք չէ շատ իրավաբան լինել կամ իրավաբանությունից հասկանալ, որպեսզի վերլուծություն անեիք ու եզրահանգումների գայիք, ուղղակի կաշկանդված եմ այս պահին։ Այսինքն մտածում որ նախապես պլանավորված է եղել, որ եկեղեցուն գան ու նման բան լինի։ Բայց իրենք որտեղից են իմանալու, որ երկրի ղեկավարը գնալու է եկեղեցի։
բանալային գնաց սպասել, գար մի հատ է Աստծոց։ Չգիտեմ։ Բայց նշված է այդ իրենց գրագրություններում որտեղից են իմացել եւ այլն։ Հարգելիներս, իմ կարծիքով իրենք որևէ հարցի պատասխան չունեն։ Դա ոչ թե իմ կարծիքն է, այլ իրենց իսկ ներկայացրած փաստաթղթերն է։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Իսկ Դավիթին էստեղից երբ են տեղափոխելու։ Ես կարծում եմ հիմա արդեն կտեղափոխեն, սպասում եմ որ տեղափոխեն, ես հետևից կնամ։ Նելբակյան ձերբակալման Ձերբակալման իրավաչափությունը տակտիկական առումով ելնելով չի բողոքարկվել, որտեղ դա ընդհանրապես ձևական փաստաթուղթ է, որտեղ այդ բողոքարկումը ես համարում եմ ձևական։ Կատարած աշխատանքների վերաբերյալ համացանցում դեր ապարացվեցի, որ տավուշում բավականին շատ աշխատանքեր եք աշխատել, ինֆորմացիոն չկրսեք։ Դե արդեն ասվել է, իրանք այնքան Գառնեն այնքան հանրային մարդ է, Գառնեն այն աշխատանքները նաև ես մեր մասով ասեմ, ինչ որ արել է դպրոցում, ու անում է դպրոցում, դպրոցներում, երևի թե մենք ամբողջ դասարանի ծնողներով չենք կարողանում անել բոլոր երեխաների համար եւ դպրոցի համար։ Ես չտեսա ինչ եղավ Տիկին Գանեն։ Ճիշտն ասած ես Գանեին եմ փնտրում, դուք կանչեցիք, եք այս չգիտեմ հիմա ուրա Գանեն, ես տարան, իրենք հիմա մտածում ենք Միքայելի, որտեվ ասեցինք բուժաշխատողա, կարծես թե Միքայելի մոտ էլ թոքաբոր բա կասկածում։ Ես հիմա չեմ էլ հասկանում Միքայելին պիտի մեկը տեր կանգնի, մեկը Գանեին պիտի տեր կանգնի, Դավիթին ինչ պիտի անեն։ Տիկին Էլբակյան, եթե այս այն ինչ որ այդ միջադեպը տեղի ունեցավ, վարչապետը չլիներ, շարքային քաղաքացի լիներ եւ նման բան լիներ, կհարուցվեր գործ, կլիներ կալանք։ Հիմա դուք եք միամիտ, թե ինձ եք միամիտ դիտել։ Իսկ տենց դեպքեր չի լինում, չեք հանդիպում, օրվա մեջ երևի 100,000 անգամ ենք տեսնում նմանատիպ դեպքեր։ Ինչ ասեմ, հոդվածն էլ է հենց այդ դրա մասին, չէ՞ խոսում։ Քաղաքական հոդված